Հարկ Տիրոջը շարունակում ենք ձեզ հետ Серия «Личность Иисуса». Հիսուսի անձը սերիան է И урок называется «Небесный человек и Слово Божье». եւ դասի վերնագիրն է երկնային մարդը եւ Աստծո խոսքը Матфея 4:4. Մատթեոս 4:4 Иисус сказал, не хлебом одним будет жив человек, Տեր Հիսուսն ասեց, որ միայն հացով չի апրի մարդը, но всяким словом, исходящих из уст Божьих. այլ ամեն խոսքով որ դուրս է գալիս Աստծո բերանից։ И мы рассмотрим с вами отношение Иисуса Христа к Слову Божьему. Եվ մենք ձեզ հետ կնայենք Հիսուս Քրիստոսի վերաբերմունքը Աստծո խոսքին։ То есть мы рассматриваем с вами личность Иисуса как человека, который жил на земле. Այսինքն մենք նայում ենք ձեզ հետ Հիսուսի անձի մասին մի մարդ, որ ապրել էր երկրի վրա։ Мы знаем, что Иисус это Бог. Մենք գիտենք, որ Հիսուսը ինքը Աստված է, Но когда он пришел на землю в теле, он жил как человек. բայց երբ որ նա եկավ աշխարհ մարմնով, նա ապրեց որպես մարդ։ И он показал нам пример, какими мы должны быть. Եվ նա ցույց տվեց մեզ օրինակը, ինչպիսին պետք է մենք լինենք։ И на этом уроке мы рассмотрим его отношение к Слову Божьему. Եվ այս դասում մենք կտեսնենք, կուսումնասիրենք նրա վերաբերմունքը Աստծո В խոսքի հանդեպ։ сегодняшнее время Слово Божье пренебрегается людьми, Այսօրվա օրով Աստծո խոսքը մարդկանց կողմից մերժվում է, подвергается разным сомнениям. տարբեր կասկածների է վերաբերվում։ И церковь, она должна твердо знать, какое отношение к Слову Божьему было у Иисуса. Եվ եկեղեցին պետք է հստակ իմանա ինչպիսի վերաբերմունք ուներ Աստծո խոսքի հանդեպ Հիսուսը։ То есть в каком отношении он находился к Божьему Слову. Այսինքն ինչ վերաբերմունքում էր ինքը գտնվում Աստծո խոսքի И հանդեպ։ мы увидим с вами, что вот его отношение к Слову Божьему, оно дает такое прогрессивное развитие. Եվ մենք տեսնենք ձեզ հետ, որ нրա վերաբերմունքը Աստծո խոսքի հանդեպ ինքը պրոգրեսիվ աճող բնույթ ուներ։ И именно через Слово Божье, из уст Божьих, оно дает, как бы, нам дает возможность найти дорогу к славе Божьей. Եվ հենց Աստծո խոսքով ինքը ճանապարհ է տալիս մեզ, որպեսզի Աստծո փառքին հասնենք։ И мы уже с вами увидели, что Иисус родился и был младенцем. Եվ մենք ձեզ հետ արդեն տեսանք, որ Հիսուսը ծնվել է եւ ինքը եղել է փոքրիկ, И он возрастал в мудрости и в знании. եւ մեծանում էր հանճարով ու գիտությունով։ И теперь посмотрим, как Слово Божие влияло на его развитие. Իսկ հիմա կնայենք ինչպես էր նրա Աստծո խոսքը նրա աճի վրա ազդում։ И вот на этом основании мы найдем наш собственный путь. Եվ այստեղ այս հիմքի վրա մեր սեփական ճանապարհը Мы կգտնենք։ поймем, каким образом мы должны постепенно перейти из старой жизни в новую. Մենք կգիտակցենք ինչպես կարող ենք մենք հին կյանքից անցում կատարել դեպի նոր կյանքի։ Первое, очень важно, что Иисус, он был связан со Словом Божьим напрямую. Առաջինը ամենակարևորը, որ Հիսուսը ինքը կապված էր Աստծո խոսքի հետ։ А Слово Божье, оно имеет непосредственное отношение к вечной жизни. Իսկ Աստծո խոսքը ինքը փոխկապակցված է հավիտենական կյանքի հետ։ То есть вот Слово Божье и вечная жизнь, они заключены в Иисусе. Այսինքն Աստծո խոսքը եւ հավիտենական кյանքը ամփոփված են Հիսուսի մեջ։ И Слово и жизнь – это не нечто, находящееся в нем. То есть сам Иисус является и Словом, и жизнью. Այսինքն հենց Տեր Հիսուսը ինքը եւ խոսքն է եւ հավիտենական կյանքը։ И жизнь, и Слово находятся в нем. Եվ խոսքը եւ կյանքը նրա մեջ է То գտնվում։ есть жизнь и Слово – это была сущность Иисуса. Այսինքն հենց Հիսուսի էությունն էր խոսքը եւ կյանքը։ Понимаете, насколько он был связан со Словом Божьим? Պատկասեք ինչքան նա կապված էր Աստծո խոսքի հետ։ Христос говорил, что «Я есть жизнь». Քրիստոս ասում էր ես եմ կյանքը։ И он никогда не говорил, что покажет нам путь. Եվ նա երբեք չէր ասում որ ցույց կտա մեզ Он ճանապարհը։ говорил «Я есть путь». Նա ասում էր ես եմ ճանապարհը։ И Иоанн пишет, вначале было Слово, и Слово было у Бога, и Слово было Бог. Եվ Հովհաննեսը գրում է որ սկզբում էր Աստծո խոսքը եւ խոսքն Աստծո մոտ էր եւ խոսքը Աստված էր։ То есть Иисус не облегся в плоть, не оделся в плоть. Այսինքն Հիսուսը ինքը չհակավ մարմին, Он стал плотью. նա դարձավ մարմին։ И таким образом Слово, оно одновременно является личностью. Иисус есть Слово. Այսինքն այս դեպքում հասկանում ենք որ հենց խոսքը Հիսուսն է ու ինքը անձ է։ И Он жизнь, и в то же время это Слово, еще произнесенное Богом. Նա կյանքն է եւ միևնույն ժամանակ նա խոսքն է որ Աստծո կողմից արտաբերված է։ Дальше между словами и личностью есть различия. Շարունակության մեջ խոսքերի եւ անձի մեջ տարբերություն կա։ Но тем не менее они связаны с личностью. Բայց միևնույն ժամանակ նրանք կապված են իրար։ То есть есть когда вот слово отдельно, да, текст, Այսինքն խոսքը նայում ենք առանձին որպես տեքստ а есть слово как личность. եւ կա խոսք որ ինքը անձ է։ Они как бы различны.
Իսկ նրանք տարբեր են, но они также могут быть и вместе. բայց նրանք կարող են միևնույն ժամանակ լինել մեկ։ Например, когда слово, оно оживает для нас. Օրինակ, խոսքը, որ կենթանացնում է մեզ։ В определенной ситуации вдруг ты читаешь Библию, и оно раз, оно как будто живое для тебя именно. Հատուկ իրավիճակի ժամանակ, երբ որ դու կարդում ես ու կարծես կենթանանում է քեզ համար։ И вот давайте мы рассмотрим теперь, как жизнь Иисуса соприкасалась со Словом. Եկեք նայենք, թե ինչպես Հիսուսի կյանքը ինքը հպվում էր խոսքին։ Смотрите, Библия говорит, что рожден от Слова. Տեսեք, Աստվածաշունչը ասում է, որ խոսքից ծնված, И Христос, Он был как человек, Он был рожден от Слова. եւ Հիսուսը ինքը որպես մարդ ինքը ծնված էր То есть խոսքից։ смотрите, как это работает. Տեսեք, ինչպես է դա աշխատում։ Ангел приходит к Марии, Հրեշտակը գալիս է Մարիամի մոտ и он приносит ей Слово. եւ բերում է նրան խոսք։ То есть у Бога есть Слово, Իսկ Աստծո մոտ կա խոսք, и Он это Слово дает ангелу, и ангел приходит к Марии. եւ նա այդ խոսքը տալիս է հրեշտակին ու հրեշտակը բերում է Մարիամին։ И он приносит это Слово Եվ նա բերում է այդ խոսքը и ожидает от нее. եւ սպասում է նրանից։ Ждет. Սպասում է։ Чего он ждет? Ինչին է Он սպասում։ ждет ответ. Պատասխանն է սպասում։ И слова ангела были такими, Եվ հրեշտակի խոսքերը այսպեսին էին, что ты зачнешь и родишь сына, որ դու կհրյանաս եւ երեխա կծնես, и дашь ему имя տղա Иисус. կծնես։ Եվ նրա անունը կդնես Հիսուս։ И эта девушка, она начинает думать. Եվ այդ աղջիկը սկսում է մտածել։ У нее борьба. Նրա մոտ պայքար է, То есть она услышала слово, այսինքն նա լսեց խոսքը и у нее борьба. ու նրա մոտ պայքար Как սկսեց։ такое может быть? Ինչպես կարող է այսպես Я լինել։ же мужа не знаю. Ես չէ որ ամուսին չգիտեմ։ И ангел ей говорит, Ու հրեշտակը նրան ասում է. Святой Дух найдет на тебя. Սուրբ Հոգին կհանգչի քեզ И վրա։ сила Всевышнего покроет тебя. Եվ ամենակարողի зորությունը կծածկի քեզ։ И снова ангел отходит и ждет. Եվ նորից հրեշտակը հետ է քաշում ու То սպասում есть, է։ понимаете, когда слово приходит, Бог чего-то ждет от нас. Այս հասկանում եք, երբ որ խոսքը գալիս է, Աստված ինչ-որ бան սպասում է մեզանից։ Всегда, когда приходит слово, мы должны отреагировать на него. Միշտ երբ որ գալիս է խոսքը, մենք պետք է արձագանքենք նրան։ И вот ангел опять приносит слово и отходит и ждет. Եվ հրեշտակը նորից բերում է խոսքը ու հետ է քաշում ու սպասում։ Он ждет ответ. Նա սպասում է И պատասխանին։ Мария начинает все думать. Եվ Մարիամը սկսում է мտածել։ И она многого не понимает. Եվ նա շատ բաներ չի էլ Но հասկանում։ она доверяет тому, что Бог сказал. Բայց նա վստահում է նրան, ինչ որ Աստված ասել է И она նրան։ говорит, я раба Господа. Եվ նա ասում է, ես Աստծո ծառան եմ։ И да будет мне так, как Бог сказал. Եվ թող լինի ինձ այնպես, ինչպես որ Աստված ասեց։ И вот тогда в ее чреве появился Иисус. Ու այդ ժամանակ նրա որովայնում արդեն Հիսուս է։ Тогда это слово, она приняла это слово упало внутрь ее. Երբ որ նա այդ խոսքը ընդունեց, միանգամից այդ խոսքը ընկավ նրա И մեջ։ она раз она почувствовала, внутри ее уже был младенец. Ու միանգամից արդեն նա զգաց, որ իր մեջ արդեն И это երեխա был կա։ насажденный Иисус Христос. Դա Հիսուս Քրիստոսն էր, որի մեջ И он էր։ был рожден от слова. Եվ նա խոսքից էր ծնվել։ То есть Иисус пришел в этот мир, он был рожден от слова. Հիսուսը եկավ աշխարհ ու խոսքից ծնվեց։ И Слово Божье, оно является семенем Христа. Եվ Աստծո խոսքը դա Քրիստոսի սերմն է։ И с насаждением вот этого слова в человеческом духе происходит чудо нового творения. Եվ այդ խոսքից հանելու արդյունքում մարդու մեջ սկսում է հրաշք ստեղծագործությունը։ Теперь вы понимаете, как мы должны проповедовать? Հիմա հասկանում եք ինչպես մենք պետք է քարոզենք։ Не просто вот так вот мы разбрасываем там брошюры Ոչ թե какие-то. ուղղակի sense բացիկներ ենք բաժանում։ Бог любит вас, Бог любит. Աստված սիրում է, Աստված սիրում է։ Нет, Ոչ։ мы должны получить слово. Մենք պետք է խոսք Это ստանանք։ слово должно быть живое. Այդ խոսքը պետք է կենթանի լինի։ Оно должно исходить из уст Божьих. Դա պետք է Աստծո շուրթերից դուրս И գա։ мы приносим это слово людям. Եվ մենք բերում ենք այդ խոսքը И մարդկանց։ Дух Святой, он это слово оживляет и насаждает в сердце. Եվ Սուրբ Հոգին այդ խոսքը կենթանացնում է մարդկանց։ И потом уже Господь индивидуально работает с этим Եվ հետո человеком. Աստված անհատապես աշխատում է այդ մարդկանց И, հետ։ конечно, потом начинаются испытания на основании слова. Եվ իհարկե հետո փորձություններ են գալիս այդ խոսքի հիմքի վրա։ Помните, Иисус, он был испытан в пустыне. Հիշում եք Հիսուսը ինքը անապատում փորձվեց։ Очень интересно, что Святой Дух привел Иисуса для искушения Շատ дьявола. հետաքրքիր է, որ Սուրբ Հոգին նրան բերեց անապատ փորձության Я համար։ однажды сказал там у нас братьям, я говорю, знаете, что Святой Дух привел Иисуса к сатане. Այս մեկ անգամ եղբայրներին ասում, գիտեք, որ Սուրբ Հոգին Հիսուսին բերեց փորձության մեջ Они սատանայի говорят, հանդեպ։ как такое может быть, что Святой Дух к сатане привел? Ասում եմ, ոնց կարող է լինել, որ Սուրբ Հոգին բերի սատանայի Но մոտ։ мы читаем, что Святой Дух привел Иисуса для искушения от дьявола. Բայց մենք կարդում ենք, որ Սուրբ Հոգին Հիսուսին բերեց փորձության То սատանայի есть կողմից։ испытание, он приводит в испытание словом. Այսինքն նա բերում է փորձության այդ խոսքի։ И вы знаете, что в то время Слово Божие управляло Иисусом.
Եվ դուք գիտեք, որ այդ ժամանակ Աստծո խոսքը Հիսուսին ղեկավարում էր, То есть ուղղորդում էր։ он проходил испытания, будучи управляем Словом Божьим. Այս գնացնում էր փորձությունները, բայց Աստծո խոսքով уղղորդվելով։ И всякий раз он отвечал сатане. Եվ ամեն անգամ պատասխան էր տալիս սատանային։ Написано, Գրված է, написано, գրված է, написано. գրված է։ Жизнь находится в зависимости от Божьего Слова. Կյանքը կախված է Աստծո խոսքից։ Наша жизнь должна находиться в зависимости от Слова Божьего. Մեր կյանքն է պետք է կախված լինի Աստծո И խոսքից։ для небесного человека вопрос жизни связан со Словом Божьим. Եվ երկնային մարդու համար կյանքը պետք է կախված լինի Աստծո Но խոսքից։ вы понимаете, что Иисус небесный человек. Դուք հասկանում եք, որ Հիսուսը ինքը երկնային մարդ է։ И мы тоже с вами небесные люди. Եվ մենք ձեզ հետ ենք երկնային։ Я всегда говорю, что мы не с этой планеты. Ես միշտ ասում եմ, մենք այս մոլորակից չենք։ Мы инопланетяне. Մենք այլ մոլորակայիններ ենք։ Написано так в Библии, Այդպես գրված է что мы գրքում, пришельцы, որ մենք պանդուխտներ и ենք, мы օտարներ ենք։ странники. Մենք պանդուխտներ ենք։ А Армения это не наша родина. Հայաստանը դա մեր հայրենիքը չէ։ Мы здесь временно всего Մենք лишь, այստեղ ժամանակավոր с ենք, определенной миссией. ինչ որ հատուկ միսիայով։ И наша жительство на небесах. Եվ մեր բնակավայրը դա երկինքն Мы է։ небесные люди. Մենք երկնային մարդիկ ենք։ За нами скоро вот эта тарелка летающая прилетит. Շուտով այդ աբսեն թրջող кыգա մեր И հետ։ заберет нас туда. Եվ կվերցնի մեզ կտանի։ Аллилуйя. Հալելույա։ Итак, смотрите, сатана сказал ему: Տեսեք, սատանան նրան ասեց. если ты сын Божий, скажи, чтобы камни сделались хлебами. Եթե դու Աստծո որդին ես, ասա որ քարերը հաց А դառնան։ Иисус ответил: Իսկ Հիսուսը պատասխան не տվեց. хлебом будет жить человек, Ոչ միայն հացով կապրի մարդ, но человек живет Словом Божьим и исходящим из уст Божьих. այլ մարդ կապրի Աստծո խոսքով, որ դուրս է գալիս նրա То есть, բերանից։ видите, он был испытан Словом Божьим. Տեսեք, այսինքն նա փորձվում էր Աստծո խոսքից։ И земной человек умирает, потому что он отвергает Слово Божье. Եվ երկրային մարդը ինքը մահանում է, որովհետև մերժում է Աստծո խոսքը։ То есть, смотрите, Иисус, как последний Адам, находился в тех же обстоятельствах, что и первый Адам. Տեսեք, Հիսուսը որպես վերջին Ադամ ինքը հայտնվեց նույն իրավիճակներում, ինչպեսին որ առաջին Ադամն էր И հայտնվել։ Иисус встретил 3 искушения. Հիսուսը հանդիպեց 3 փորձության։ И Словом Божьим, вот это ясно, что его жизнь была полностью связана со Словом Божьим. Եվ հայտնի է, որ նրա կյանքը կապված էր Աստծո խոսքին։ То есть в то время Адаму Бог сказал: от дерева познания добра и зла не ешь от него. Այդ ժամանակ Ադամին ասված էր, որ բարի եւ չարի գիտության ծառից չհամտեսես։ Если вкусишь, умрешь. Եթե ուտես կմահանաս։ И вместо того, чтобы подчиниться управлению Божьего Слова, Եվ փոխարինը որ նազանդվեր Աստծո խոսքի то ուղղորդմանը, есть вместо того, чтобы сделать то, что Бог ему сказал, փոխարին նրա անի այն ինչ որ Աստված իրեն ասել էր, Адам был направляем своим своеволием. Ադամը շարժվեց իր կամքով И поэтому он потерпел поражение. եւ դրա համար էլ ինքը պարտություն կրեց։ А Иисус это последний Адам. Իսկ Հիսուսը ինքը վերջին Ադամն И է он был полностью управляем Словом Божьим. եւ նա ամբողջությամբ առաջնորդվում էր Աստծո То есть во խոսքով։ время искушения он твердо поступал по Այսինքն Слову Божьему. փորձության ժամանակ ինքը հստակ կանգնած էր Աստծո Поэтому խոսքով։ он смог пережить искушение. Դրա համար կարողացավ այդ անապատային փորձությունը ինքը անցկացնել։ Иисус, как небесный человек, был атакован дьяволом при попытке разорвать его связь с небесной жизнью. Հիսուսը որպես երկնային մարդ ինքը սատանայից հարձակման տակ էր, որպեսզի այդ կապը խզեր երկնքի հետ։ И в нашей жизни дьявол точно так же будет действовать. Եվ մեր կյանքում նույն կերպով սատանան կգործի։ Его цель разорвать нас с небом. Նրա նպատակը այն է, որ մեզ երկնքից կտրի։ И тогда и сейчас испытание состоит в том, чтобы разорвать нас с Богом. Թե այն ժամանակ, թե հիմա նպատակը նրա այն է, որ մեր կապը Աստծո հետ կտրի։ Чтобы мы нарушили и игнорировали Божье Слово. Որպեսզի մենք խախտենք եւ հակառակվենք Աստծո То есть խոսքին։ поступили независимо от Него. Այսինքն գործենք անկախ կերպով։ И как часто это в наши дни Եվ случается. ինչքան հաճախ է մեր օրերում լինում դա։ Но Иисус отстоял свое положение. Բայց Հիսուսը կանգնեց իր Он դիրքում։ стоял на Слове Божьем. Նա կանգնեց Աստծո խոսքի վրա։ Итак, он был рожден от Слова. Եվ այսպես նա ծնվեց Աստծո И խոսքից։ точно так же мы тоже рождены от Слова. Եվ հենց нույն կերպով էլ մենք էլ ենք ծնված Աստծո Как мы խոսքից։ родились? Ինչպես մենք ծնվեցինք։ Слово Божье, мы услышали Слово Божье. Աստծո խոսքը մենք լսեցինք Աստծո Кто-то խոսքը։ проповедовал нам. Ինչ որ մեկը քարոզեց մեզ։ И это Слово, оно упало внутрь нас. Եվ այդ խոսքը ընկավ մեր И ներսը։ мы были возрождены от нетленного семени, Եվ մենք վերածնվեցինք անապականացու սերմից։ от Слова Божьего, Աստծո խոսքից։ от Слова живого и пребывающего вовек. Կենթանի եւ հավիտենական ապրող И խոսքից։ Иоанн пишет, что Слово это и было Христос. Եվ Հովանեսը գրում է, որ խոսքը հենց Քրիստոսն էր։ То есть фактически, если я проповедую живое Слово, Այսինքն
փաստացի է թե ես կենթանի խոսքը քարոզում Я եմ, беру и Христа насаждаю внутрь человека. ես վերցնում եմ ու Քրիստոսին եմ ցանում մարդու ներսում։ И дальше, когда Слово пришло к нам, Եվ հետո երբ որ խոսքը գալիս է մեզ, то мы должны дать ответ. այդ ժամանակ մենք պետք է պատասխան տանք։ И не только это при рождении свыше, Ոչ միայն վերստին ծննդյան но ժամանակ, и в нашей жизни, когда приходит Слово, բայց մեր կյանքում էլ երբ որ գալիս է խոսքը, и мы должны дать ответ. մենք պետք է պատասխան տանք։ Оно не будет действовать как должно, если мы не дадим ответ. Նա չի գործելու այնպես ինչպես որ պետք է, եթե մենք չտանք И Мария պատասխան։ так она сделала. Եվ Մարիամն էլ այդպես արեց։ Ангел ждал ее. Հրեշտակը սպասում էր Когда она նրան։ дала ответ, Երբ որ նա տվեց պատասխան, тут же это слово вошло в нее. միանգամից այդ խոսքը նրա ներս И մտավ։ Христос был зачат внутри Եվ нее. Հիսուսը արդեն նրա մեջ էր։ Иисус был перворожденный нового народа. Հիսուսը ինքը առաջնեկն էր նոր սերունդի, И мы являемся этим народом. եւ մենք այդ նոր ազգն ենք։ Он был рожден от Слова. Նա ծնված էր Он խոսքից։ подвергался испытанию. Նա հայտնվեց փորձությունների И мы մեջ։ тоже мы рождены от Слова. Եվ մենք նույնպես ծնված ենք И мы խոսքից։ тоже будем проходить через испытания. Եվ մենք нույնպես պիտի անցնենք փորձություններով։ Будем ли мы управляемы Божьим Словом? Արդյոք հնազանդված կլինենք Աստծո խոսքին, ուղղորդվենք Աստծո Или խոսքին։ нет, это наш выбор. Թե ոչ, դա է մեր Но ընտրությունը։ Христос все воплотил, Он исполнил все. Բայց Հիսուսը ինքը ամենը մարմնավորեց, ամենը ինքը կատարեց։ Часто Он говорил, да сбудется Писание. Հաճախ նա ասում էր թող գրվածքը То կատարվի։ есть Он что-то делал и говорил, да сбудется Այսինքն Писание. այն ինչ որ մի բան անում էր ու ասում էր թող գրվածքը կատարվի։ Но для того, чтобы это произошло, Он должен был постоянно ходить в духе. Բայց որպեսզի դա կատարվեր, նա պետք է անհրաժեշտ էր որ միշտ հոգու մեջ քայլեր։ То есть, живя по духу, Он поступал в соответствии с Божьим Словом. Այսինքն ապրելով Աստծո հոգու մեջ նա Աստծո խոսքի համեմատ էր ապրում։ Иначе быть не может. Այլ կերպ հնարավոր Вот չէ։ сегодня можно так наблюдать. Այսօր այսպես կարող է Они հետևել так նայել։ берут Слово Божие, отодвигают Վերցնում են խոսքը մի կողմ են տանում и говорят, мы в духе только должны ходить. եւ մտածում են ասում են մենք հոգով պետք է И они так շարժենք։ ходят в духе. Եվ այդպես հոգով շարժում են։ Одна женщина у нас в церкви, там, Մի քույրիկ մեզ մոտ եկեղեցում։ она говорит, Денис, я в духе хожу. Ասում է Դինիս ես հոգով եմ Я շարժում։ говорю, слушай, ну вот Библия, говорит, она написана вот так. Բայց ասում եմ լսիր Աստվածաշունչը այսպես է գրված А она այդտեղ։ говорит, да нет, ты не понимаешь, я в духе. Իսկ նա ասում է ոչ դու չես հասկանում, И ես она հոգու մեջ ходила, եմ։ куда ее дух вел. Եվ նա գնում էր այնտեղ որտեղ հոգին իրեն И տանում էր։ однажды она прибегает, такие глаза у нее большие. Եվ մեկ անգամ նա այդպես փախչում է աշկեր այսպես Я говорю, մեծ։ что случилось? Ասում ինչ է այդ Она կատարվել։ говорит, дух привел меня к памятнику Ленина. Ասում է հոգին ինձ տարավ Լենինի արձանի մոտ։ И говорит, вот твой Бог, молись ему. Եվ ասեց ահա քո Աստված աղոթիր Вот նրան։ так бывает с человеком, который пренебрегает Божье Слово. Դա այդպես լինում է այն մարդու հետ, ով որ մերժում է Աստծո խոսքը։ Конечно, мы должны быть руководимы Духом, Իհարկե մենք պետք է առաջնորդվենք Աստծո но հոգով, нельзя убирать Слово. բայց պետք չէ հեռացնել И խոսքը։ есть и другая крайность, когда люди убирают Святого Духа и только Слово. Կա նաև մի ծայրահեղություն, երբ որ մարդիկ հոգին մի ком են դնում եւ միայն խոսքն են И тогда վերցնում։ это Слово, оно становится буквой. Եվ այդ ժամանակ այդ խոսքը միայն տառ է И դառնում։ Библия говорит, что буква убивает. Եվ Աստվածաշունչը ասում է, որ խոսքը գիրը սպանում է։ Поэтому Слово Божье и Дух, оно действует в одном, как одно целое. Դրա համար Աստծո խոսքը եւ հոգին որպես մեկ անձ, մեկ հասկացան И когда գործում։ человек впервые читает Божье Слово, Երբ որ մարդը ինքը առաջին անգամ կարդում է Աստծո խոսքը, ему как бы кажется, что есть много путей. նրան կարծես թե թվում է, որ շատ ճանապարհներ կան։ Там путь веры, путь Божьей воли, путь Божьего Слова, Հավատքի ճանապարհ, Աստծո կամքի ճանապարհ, Աստծո խոսքի ճանապարհ, путь Божьего Духа. Աստծո հոգու ճանապարհը, Но по мере возрастания и понимания Бога, բայց աճման եւ Աստծուն ճանաչելու он արդյունքում начинает понимать, что это все одно целое. նա սկսում է հասկանալ, որ այդ ամենը մեկ է։ И мы не можем ходить в Божьей вере без Божьего Слова. Եվ մենք չենք կարող Աստծո հավատքի մեջ քայլել առանց Աստծո խոսքի։ И не можем поступать по Божьему Слову, не находясь в Божьей воле. Եվ մենք չենք կարող Աստծո խոսքով վարվել, եթե Աստծո կամքի մեջ И не չգտնվենք։ можем быть в Божьей воле, если не ходим по Божьему Духу. Եվ չենք կարող Աստծո կամքի մեջ լինել, եթե Աստծո հոգով То есть, չքայլենք։ видите, это все как одно целое. Հասկանում եք, այս ամենը մեկ են։ Поэтому Иисус был очень сильно управляем Словом. Դրա համար Հիսուսը ինքը շատ ուժգին կերպով առաջնորդվում էր Աստծո Даже խոսքով։ будучи на кресте, когда он был беспомощным уже, Անկամ լինելով խաչի վրա, երբ որ անօգնական էր, он сказал, да сбудется Писание. նա ասեց թող գրվածքը Этот կատարվի։ человек был управляем Божьим Словом, Այդ մարդը առաջնորդվում էր Աստծո потому խոսքով, что им владел Святой Дух. որովհետև նրան ղեկավարում էր Սուրբ Հոգին։ Святой Дух никогда не будет делать что-то против Слова Божьего. Սուրբ Հոգին երբեք հակառակը չի անի Աստծո И это խոսքին։ является частью
нашего уподобления Христу. Դա մի մասն է, որ մենք նմանվենք Это Քրիստոսին։ путь, который ведет к конечной цели. Դա ճանապարհն է, որ տանում է վերջնակետին։ Никогда нельзя пренебрегать Божьим Словом. Երբեք պետք չէ մերժել Աստծո խոսքը, Чтобы никто не пытался поступать по духу и в то же время пренебрегать Словом Божьим. որովհետեւ ոչ ոք չփորձի հոգով միայն շարժվել ու Աստծո խոսքը մերժել։ Апостол Павел пишет, что Слово Христово должно вселяться в вас обильно. Պողոս առաքյալ ասում է, որ Աստծո խոսքը պետք է ձեր մեջ բնակվի առատությամբ։ Когда мы вот это Слово Божье мы принимаем внутрь себя. Երբ որ այդ խոսքը Աստծո խոսքը ընդունում ենք մեր ներսում, И бывает так, мы точно не можем все места из Писания помнить. եւ նույն այդպես որ մենք այդ խոսքերի ամեն տեղը չենք կարողանում Но հիշել, когда мы ходим в Духе, բայց երբ որ մենք հոգով ենք и у վարվում, нас возникает какая-то ситуация или какой-то вопрос, եւ ինչ որ իրավիճակ կամ հարց է առաջանում, то тогда Святой Дух, Он совершает свою работу. այդ ժամանակ Սուրբ Հոգին կատարում է իր գործը։ Он как бы вытаскивает необходимое место из Писания, Նա կարծես թե հանում է այդ անհրաժեշտ խոսքը, которое мы когда-то приняли. որը մենք երբևիցե ընդունել ենք, Вытаскивает и напоминает нам его. հանում է եւ հիշեցնում է մեզ։ И иногда мы так даже сами себя можем слушать, сказать, откуда я даже не учил это Երբեմն մենք слово. մեզ ինքներս կարող ենք լսել, ասենք, այս որտեղից այս խոսքը իսկի չեմ էլ սովորել։ Святой Дух напомнит вам, Սուրբ Հոգին կհիշեցնի ձեզ, но мы должны обильно наполняться Словом. բայց մենք պետք է առատությամբ լցվենք Աստծո И если խոսքով։ у тебя пусто там, что Он тебе напомнит? Եթե քո մոտ այդտեղ դատարկ է, նա ինչ պիտի հիշեցնի քեզ։ Поэтому остерегайтесь, есть целое движение, которое делает ударение только на Святом Духе. Դրա համար զգուշացեք, կա այդպիսի մի ամբողջ ուսուցում, որ միայն շեշտը дնում են Սուրբ Հոգու То վրա։ есть они отвергают Божье Слово Ас- и откровение непосредственно от Святого Духа. Այսինքն նրանք մի կողմ են հրում Աստծո խոսքը միայն հայտնությունը Սուրբ Հոգուց Когда вы այդ это են ընդունում։ чувствуете, это должно быть для нас предостережение. Երբ որ դուք սա զգում եք, սա պետք է ձեզ համար զգուշացում լինի։ Лучше подальше держитесь от такого. Ավելի լավ է դրանցից հեռու մնալ։ Когда говорит Святой Дух, Он никогда не оставляет в стороне Слово Божье. Երբ որ խոսում է Սուրբ Հոգին, նա երբեք Աստծո խոսքը մի кողմում չի թողնում։ И вот то, что истина в отношении Иисуса, Եվ այն ինչ որ ճշմարիտ է Հիսուսի հետ հարաբերության մեջ, то должно быть истиной и в отношении членов тела, то есть нас. պետք է նաև ճշմարիտ լինի մարմնի անդամների համար, այսինքն մեզ Если мы համար։ соединены с небесным человеком, Եթե մենք երկնային մարդու հետ то մեկացած в ենք, нас та же самая жизнь. մեր մեջ նույն կյանքն է։ И Слово Божье должно управлять нами. Եվ Աստծո խոսքը պետք է առաջնորդի մեզ, И мы ուղղորդի будем մեզ։ руководимы Словом через Духа жизни. Եվ մենք առաջնորդվենք խոսքով կյանքի հոգու միջոցով։ Иисус говорит слова, которые я говорю вам, суть Духа и жизнь. Հիսուս ասում է այն խոսքերը, որ ես հետ խոսում եմ, дրանք կյանք են եւ հոգի И են։ вот этот Дух жизни, Он заключает в себе всю мудрость. Եվ այդ կյանքը եւ հոգին իր մեջ ունի ամբողջ У իմաստությունը։ Бога есть ответ на любой наш вопрос. Աստծո մոտ կա ամեն պատասխանը մեր յուրաքանչյուր Дать հարցի։ мудрый совет Бог может нам. Կարող է իմաստուն խորհուրդներ տա մեզ, Как поступить в той или иной ситуации. ինչպես վարվել այս կամ այն Это իրավիճակում։ Дух премудрости. Սա իմաստության հոգին է։ Слово Божие вместе с Духом, это Дух премудрости. Աստծո խոսքը հոգու հետ սա իմաստության Поэтому հոգին է։ пусть Дух Божий и Слово Божие владеет нами. Դրա համար Աստծո իմաստության հոգին թող առաջնորդի Если вы մեզ։ будете знать Слово и будете и исполняться Духом, вас невозможно будет обмануть. Եթե դուք իմանաք խոսք եւ լցվեք հոգով, ձեզ անհնար է խաբել։ В современное время обман дьявола заключается в имитации. Ժամանակակից այս ժամանակում խաբելու քրիստոնյաների դա իմիտացիան է։ Он этой имитацией все заполнил. Իմիտացիան, ինչպես։ Все заполнил имитацией. Ամբողջությամբ լցրել է իմիտացիա։ То есть это один из признаков скорого пришествия Господа Иисуса. Այսինքն սա եւս այդ մեկ նշաններից մեկն է Հիսուսի գալուստի համար։ Обман. Սուտը, խաբկանքը։ Поэтому Христос предупреждал, не обманывайтесь. Դրա համար Հիսուսը զգուշացնում էր չխաբվեք։ И ударение всегда делалось на том, чтобы остерегаться обмана. Եվ միշտ շեշտը դրում էր նրա վրա, որ զգուշանանք И խաբկանքից։ небесный человек не может быть обманут. Եվ երկնային մարդը չի կարող խաբվել։ Если им владеет Святой Дух, Եթե նրան ղեկավարում է Սուրբ Հոգին, и он находится в рамках Божьего Слова. եւ նա գտնում է Աստծո խոսքի В սահմաններում, рамках Божьего Слова, Աստծո խոսքի и если սահմաններում, владеет Святой Дух. եւ եթե Սուրբ Հոգին ղեկավարում է, Такого человека невозможно обмануть. այսպեսի մարդուն աննար է խաբել։ Теперь есть большая разница, когда мы управляем буквой и когда мы управляем духом жизни в этой букве. Եվ կա մեծ տարբերություն, որ մենք միայն գրով ենք առաջնորդում եւ այդ խոսքի հոգով ենք То есть առաջնորդում։ мы можем иметь книгу и владеть буквой, Այսինքն մենք կարող ենք ունենալ գիրքը եւ ղեկավարել այդ գիրը, но не прийти к познанию истины. բայց չգալ ճշմարտության ճանաչողությանը։ Напротив, мы даже можем быть убиты этой буквой.
Հակառակը մենք կարող ենք այս գրից անգամ սպանվել։ Мы должны прийти к такому моменту, когда Дух Святой даст нам жизнь, заключенную в Слове. Մենք պետք է գանք այդպիսի պահի, երբ որ Աստծո հոգին տա մեզ այդ կենթանությունը То Աստծո есть, խոսքը։ когда откровение придет. Երբ որ կգա հայտնությունը մեզ։ Аминь. Ամեն։ Итак, Слово Божие это вдохновленное Духом высказывание. Այսինքն Աստծո խոսքը դա հոգուց ներշնչված խոսք է։ Есть книга, в которой записаны тексты, да, тексты пророческие. Կան գրքեր, որ մարգարեական խոսքեր են գրված, Но есть Слово Божье. բայց կա Աստծո խոսք։ То есть это слово, которое вдохновленное Духом. Այսինքն դա այն խոսքն է, որ հոգուց է ներշնչված։ Или высказывание, вдохновленное Духом Святым. Կամ այդ արտահայտությունը Սուրբ հոգուց Когда ներշնչված։ Дух Святой действует в Слове Божьем. Երբ որ Սուրբ հոգին գործում է Աստծո խոսքով, И тогда Он делает это слово реальным. եւ այդ ժամանակ նա այդ խոսքը դարձնում է իրական։ Послушайте, Слово Божие это не просто нечто написанное. Լսեք Աստծո խոսքը դա ուղղակի ինչ-որ մի բան չէ, որ գրված է։ В Слове Божьем обязательно присутствует Дух Божий. Աստծո խոսքի մեջ անպայման բնակվում է Աստծո հոգին։ Второе. Երկրորդը, Дух жизни связан со Словом. Աստծո կյանքի հոգին խոսքի հետ փոխկապակցված է։ Мы должны быть осторожны. Մենք պետք է զգույշ լինենք։ Мы должны знать, что Библия является Божьим Словом. Մենք պետք է իմանանք, որ Աստծո Աստվածաշունչը Աստծո խոսքն է։ Оно не просто содержит Божье Слово, но и является Словом. Նա ոչ միայն ներառում է Աստծո խոսքը, այլ հենց Աստծո խոսքն է։ И мы можем взять отрывок из Писания как букву и использовать его одновременно 10 различными путями. Եվ մենք կարող ենք ինչ-որ մի հատված գրքից վերցնել ու տարբեր տասնյակ բաների համար Но օգտագործել։ какой из них будет именно Словом Божьим? Բայց որը նրանցից կլինի հենց հստակ Աստծո խոսքը։ Именно тот, который наполнен Духом. Հենց այն, ինչ որ հոգով լցված է։ Вот тот отрывок, который Бог наполняет Духом и который выходит посредством Святого Духа. Հենց այն հատվածը, որ Աստված հոգով лցնում է ու Սուրբ հոգու ներշնչանքով դուրս է Вот գալիս։ это Божье Слово из уст Божьих. Ահա այդ Աստծո խոսքը Աստծո բերանից է дурս И գալիս։ вот это находящееся в Слове Дух жизни. Եվ այդ հենց Աստծո հոգին է, որ այդ խոսքի մեջ բնակվում է։ И Слово жизни или Святой Дух сам должен использовать и применить Слово, чтобы сделать его Словом Божьим. То есть вот этот Святой Дух должен использовать Слово и сделать его Словом Божьим. Հենց Սուրբ հոգին պետք է օգտագործի այդ խոսքը եւ դարձնի Աստծո խոսք։ Понятно, да? Հասկանալի է։ Святой Дух берет Слово, Սուրբ հոգին վերցնում է խոսքը и он использует и применяет его, и делает его Словом Божьим. եւ նա վերցնում է ու օգտագործում է дարձնում է Աստծո То есть խոսքը։ не из ума это должно прийти. Իսկ ոչ թե մտքից պետք է Но դուրս գա, Святой Дух должен нам это Слово այլ показать. Սուրբ հոգին պետք է ցույց տա մեզ Вот այդ это խոսքը։ Слово Божие из уст Божьих. Ահա այդ Աստծո խոսքը Աստծո բերանից է։ Мы не можем получить результат, просто цитируя Слово Божье. Մենք չենք կարող արդյունք ստանալ ուղղակի մեջ բերելով Աստծո То есть խոսքը։ бывает Писание цитируют, Իսկ լինում է որ գրվածքը մեջ ենք բերում։ провозглашают постоянно, провозглашают. Հրճակում են ու հրճակում են։ Провозглашение действует тогда, когда вы это от Господа получили. Այդ հրճակումը գործում է այն ժամանակ, երբ որ դուք դա Աստծոց եք ստացել։ Просто цитирование обетования не даст вам никакого результата. Ուղղակի այդ խոստումները տենց դավանելով կամ մեջ բերելով դա արդյունք չի տա։ Некоторые из вас уже это попробовали. Որոշները արդեն դա փորձել եք, Если вы не верите, можете попробовать. եթե չեք հավատում կարող եք փորձել։ Только то слово, которое открывает Господь, оно приносит результат. Միայն այն խոսքը, որ բացում է Աստված, նա կարող է բերել արդյունք։ Святой Дух должен войти в слово и выразить себя в нем. Սուրբ հոգին պետք է գա այդ խոսքի մեջ եւ արտահայտի ինքն իրեն։ Дать ему жизнь, прежде чем будет результат. Տա նրան կյանք միջև որ արդյունքը կլինի։ То есть люди пытаются даже создать церкви, просто основанные на словах Писания. Իսկ մարդիկ փորձում են անգամ եկեղեցիներ բարձրացնել միայն խոսքի վրա այդ հիմնվելով։ Поэтому очень много церквей разных. Դրա համար տարբեր եկեղեցիներ կան И разных видов церквей. եւ տարբեր տեսակ И они եկեղեցիներ։ стоят и называют, что мы на Слове Божьем. Եւ նրանք կանգնում են ու ասում են մենք Աստծո խոսքի վրա ենք։ Да, и что-то организовано, но вот этой жизни Божией ее нет. Այո, ինչ որ բան կազմակերպված է, բայց Աստծո այդ կյանքը չկա И այդտեղ։ потом, когда умирает пастор или с ним что-то происходит, это все рассыпается. Եվ հետո երբ որ հովիվ մահանում է կամ ինչ որ մի բան այդ պատահում է, այդ ամենը ցրվում է։ Поэтому мы должны понимать, что в Слове Божьем должен действовать Дух. Դրա համար մենք պետք է հասկանանք, որ Աստծո խոսքի մեջ պետք է գործի հոգին։ От Бога должно прийти Слово. Աստծոց пիտի գա այդ Слова, խոսքը։ которые говорю я вам, суть Дух и жизнь. Այն խոսքերը, որ ես ձեզ ասում եմ, դրանք հոգի եւ կյանք են։ Помните,
ученики расходились от Иисуса. Ինչ մեկը աշակերտները ծրվեցին И Հիսուսից, он հեռու говорит գնացին։ апостолам, Եվ նա ասում է առաքյալներին. может, и вы тоже хотите уйти? Ասում է միգուցե դուք էլ եք ուզում И գնալ։ Петр там сказал ему, Ու Պետրոսը նրան ասեց. он говорит, Господи, к кому нам идти? Տեր ում գնանք։ Ты имеешь глаголы жизни. Դու ունես կյանքի То խոսքերը։ есть они понимали это. Իսկ նրանք հասկանում էին դա։ Что такое глаголы жизни? Ինչ է նշանակում կյանքի այդ խոսքերը։ Что делать? Ինչ аնել, Что сделать? էլի, Что буду делать? ու ինչ պիտի անեմ։ Ну это по-русски, в армянском нету такого. Нет, В русском 3. ռուսները 3 Что են։ сейчас делать? Ինչ հիմա անեմ, Что потом делать? ինչ հետո պիտի անեմ, И что вчера делать? եւ նախկինում ինչ 3 Я ինչ не պետք է говорю, у անեմ։ тебя, Иисус, это есть. Եվ ասում են Հիսուս դու դա ունես։ То есть он ответ на все вопросы. Այսինքն ամեն հարցերի պատասխանը։ Вот и это слово живое, если мы ищем, оно даст нам ответ. Այդ խոսքը կենթանի է, որ մենք փնտրում ենք նա պատասխանը Эти կտա։ глупые ученики ушли от Иисуса. Այդ հիմար աշակերտները գնացին Хотя Հիսուսից։ он дает Անմիտ։ ответы на все вопросы. Թեպետ նա ունի ամեն հարցերի պատասխանը։ Слава нашему Господу. Փառք մեր Տիրոջը։ Поэтому, чтобы Писание стало для нас эффективным, Դրա համար որպեսի գրվածքը մեզ համար էֆեկտիվ դառնա, мы должны иметь живые Արդյունավետ։ взаимоотношения с Господом. մենք պետք է կենթանի հաղորդակցություն ունենանք Տիրոջ հետ։ Я опять вас веду, молитвенная жизнь. Եվ նորից ձեզ կտանեմ աղոթքի կյանք։ Вот что такое молитва? Ինչ է աղոթքը։ Молитва – это разговор с Богом, Դա общение с Богом. հաղորդակցություն է Աստծո հետ։ Разговор, общение – это между людьми. Զրույց հաղորդակցություն մարդկանց միջև, Но молитва – это общение с Богом. բայց աղոթքը դա հաղորդակցություն է Աստծո հետ։ Общение всегда включает в себя я что-то говорю, я что-то слушаю. Հաղորդակցությունը միշտ իր մեջ ներառում է, երբ որ ես ինչ-որ մի бан ասում եմ, ինչ-որ բան լսում եմ։ Поэтому если мы хотим иметь эффективность в служении, Դրա համար жизни, եթե մենք ուզում ենք արդյունավետ ծառայություն ունենալու կյանք, или чтобы Писание было для нас эффективным, կամ որպեսի խոսքը մեզ համար мы արդյունավետ должны լինի, иметь живые отношения с մենք Господом. պետք է կենթանի հաղորդակցություն ունենանք Տիրոջ հետ։ Проповедуйте то, что написано в Слове Божьем. Քարոզեք այն, ինչ որ գրված է Աստծո խոսքում։ Все остальное предоставьте Святому Духу. Մնացածը թույլ տվեք Սուրբ Հոգուն, հանձնեք Սուրբ И Հոգուն։ если мы проповедуем людям Слово Божье, Եթե մենք մարդկանց ավետարանում ենք Աստծո խոսքը, то, возможно, для большого большинства оно останется мертвым. հնարավոր է որ շատերի համար դա մահացած լինի։ Многие люди, может быть, и не почувствуют дальше. Շատ մարդիկ միգուցե անգամ չզգան էլ, Но кто-то переживет прикосновение. բայց ինչ որ մեկը կվերապրի այդ հպումը։ И вот под действием вот этого суверенитета Бога. Եվ այդ Աստծո սուբյեկտիվ այդ զգացողությունը կունենա։ Слово Божье это не просто изречение какое-то. Աստծո խոսքը դա ուղղակի ինչ որ մի բան չէ։ Это больше, чем буква. Դա ավելին է, քան գիրը։ И тот, кто отзовется на это слово, Եվ նա որ կարձագանքի այս խոսքին, это слово принесет дух и жизнь. այդ խոսքը կբերի կյանք եւ հոգի։ И Дух Божий, Он вошел в слово лишь для немногих. Եվ Աստծո հոգին այդ դարձավ խոսք շատ քչերի համար։ Поэтому мы должны доверять Богу и верить, Եվ դա համար մենք պետք է վստահենք եւ հավատանք что Աստծո։ когда я проповедую, где-то Он войдет и в слово и коснется чьей-то жизни. Որովհետեւ որ ես քարոզում եմ դա ինչ որ միտեղ կգնա, ինչ որ մեկի կյանքը Вот я կփոխի։ сейчас проповедую вам. Ահա ես քարոզում եմ հիմա Я ձեզ։ надеюсь и верю, Ես հույս ունեմ եւ հավատում что եմ, вот это слово, оно как бы Богом будет оживлено и внутрь вас попадет. որ այդ խոսքը Աստծո կողմից կկենթանանա ու ձեր ներսը կընկնի, Чтобы оно коснулось вашей жизни. որ նա հպվի ձեր կյանքերին И оно изменило вашу жизнь. եւ նա կփոխի ձեր կյանքը։ Очень странно, когда мы говорим, у христиан должна измениться жизнь. Շատ տարօրինակ է, որ ասում են քրիստոնյաների кյանքը պետք է փոխվի։ Когда ему неверующих жизнь должна измениться. Ասում անհավատների կյանքը պետք է Я говорю, у փոխվի։ многих христиан жизнь должна измениться. Ես ասում շատ հավատացյալ քրիստոնյաների կյանքը պետք է փոխվի։ Молитвенная жизнь должна измениться. Աղոթքի կյանքը պետք է փոխվի։ Хождение за Богом должно измениться. Աստծուն հետևելու կյանքը պետք է Очень փոխվի։ многое должно измениться. Շատ բաներ պետք է Когда мы փոխվի։ смотрим на Иисуса, на апостолов, Երբ որ մենք նայում ենք Հիսուսին ու առաքյալներին, мы читаем это разные вообще вещи. մենք տեսնում ենք կարդում ենք տարբեր Вот բաներ։ это жизнь апостолов, а это моя жизнь. Այս առաքյալների կյանքը, այս իմ կյանքը Абсолютно разные вещи. տարբեր են իրարից։ Почему так? Ինչու է այդպես։ Что-то в нас не хватает. Ինչ որ մի բան մեր մեջ չի բավարարում։ Поэтому пусть Бог благословит нас. Դրա համար Աստված թողորտնի մեզ։ Слово Божье также, оно будет судить в последний день. Աստծո խոսքը նաև կդատի վերջին օրում մեզ։ В чем ценность произнесения слова в духе? Ինչու՞ է արժեքը Աստծո խոսքի։ Оно является действием. Նա գործողություն է։ И когда мы проповедуем Слово Божье, Երբ որ մենք քարոզում ենք Աստծո խոսքը, человек, который принимает ко спасению, մարդը ով որ ընդունում է փրկության համար, человек, который отвергает это Слово, будет судить его. մարդ ով որ մերժում է, նրան կդատի այդ խոսքը։ Библия говорит про Ноя.
Աստծո խոսքը խոսում է Նոյի մասին, что он великий проповедник. որ նա մեծ ավետարանիչ էր։ Он больше 100 лет проповедовал. 100 տարի նա ավետարանեց։ Сколько человек спаслось? Քանի մարդ փրկվեց? 8. 8 8 человек спаслось. 8 մարդ։ Думаешь, вот это проповедник такой великий? Ասում ես սա էլ մեծ քարոզիչ է։ Да. Այո, Библия говорит, что своей проповедью он осудил мир. Աստվածաշունչը ասում է, որ իր քարոզով նա դատեց աշխարհը։ Он достиг всех людей, которые жили в его Նա время. հասավ բոլոր մարդկանց, ովքեր апրում էին իր Они все ժամանակում։ услышали о спасении. Նրանք բոլորը лսեցին փրկության Они մասին։ все услышали о том, что вы можете спастись в ковчеге. Նրանք բոլորը լսեցին, որ կարող են փրկվել տապանի մեջ։ Он достиг всех. Նա հասավ Поэтому он յուրաքանչյուրին։ великий проповедник. Դրա համար նա մեծ И քարոզիչ то, է։ что люди не приняли, они осудили сами себя. Եվ դրա համար որ մարդիկ իրենք չընդունեցին, իրենք իրենց դատապարտեցին։ Проповедь Евангелия всегда имеет две стороны. Ավետարանի քարոզը միշտ երկու кողմ ունի։ Оно имеет одним к спасению, Մեկի համար а փրկություն, те, которые отвергают, к իսկ осуждению. նրանք ովքեր որ մերժում են դատապարտություն։ Поэтому апостолы отряхали прах с ног своих. Դրա համար առաքյալները իրենց ոտքերից փոշին էին թոթափում։ Поэтому пусть нас Бог благословит, Թող Աստված օրհնի մեզ, чтобы мы помнили про это. որպեսզի հիշենք սրա մասին։ Слава Господу. Փառք Տիրոջ։ Следующая церковь, она происходит из жизни. Եկեղեցին ինքը առաջանում է խոսքից, Не жизнь из церкви, ոչ թե կյանքը եկեղեցուց, а церковь из жизни. այլ եկեղեցին կյանքից։ И важно не просто присоединиться к какой-то доктрине или церкви. Եվ կարևորը այն չի, որ ինչ-որ եկեղեցու կամ ինչ-որ վարդապետության մոտ կպնել։ Важно присоединиться к Иисусу Христу Կարևորը այն է միանալ Հիսուս и Քրիստոսին пребывать в Нем. եւ բնակվել նրա И в մեջ։ Писании вначале пришла жизнь, Եվ գրվածքի առաջ եկավ կյանքը։ а потом появилось учение. Հետո արդեն ուսուցումը հայտնվեց։ Церковь была прежде, чем появилась доктрина церкви. Եկեղեցին եղավ ավելի առաջ, քան միջև այդ То есть վարդապետությունը։ вначале приходит жизнь, а потом появляется все Այս остальное. սկզբից գալիս է կյանքը, հետո հայտնում են մնացած баները։ Поэтому жизнь, она формирует церковь. Դրա համար կյանքը ինքը ձևավորում է եկեղեցին։ Мы должны помнить это. Մենք պետք է հիշենք սա։ И если мы теряем авторитет Божьего Слова, Եթե մենք կորցնում ենք Աստծո խոսքի հեղինակությունը, тогда мы возвращаемся к Вавилону. այդ ժամանակ մենք հետ ենք վերադառնում դեպի Բաբելոն։ Мы отрезаем себя от Божьего Слова. Մենք կտրում ենք մեզ Աստծո խոսքից И мы уводимся в Вавилон. եւ մենք գնում ենք դեպի Բաբելոն։ Когда отвергаем авторитет Божьего Слова, то все золотые и серебряные сосуды, они уносятся в Вавилон. Երբ որ Աստծո խոսքը մերժում ենք, այդ ժամանակ բոլոր ոսկյա եւ արծաթյա անոնները տարվում են դեպի Բաբելոն։ Так было с царем Иоакимом. Եվ այդպես եղավ Հովակիմ թագավորի Он ժամանակ։ отверг Божье Слово Նա մերժեց Աստծո и խոսքը был пленен в рабство. եւ գերության гնաց։ И уже служение Господу не имело жизни. Եվ արդեն Աստծուն ծառայությունը կյանք չուներ։ То есть эти сосуды богослужебные, в них уже не было жизни. Այսինքն այդ աստվածպաշտության անոթները էլ կյանք չունեին իրենց То есть մեջ։ они совершали какое-то действие, но уже это была просто форма. Այսինքն նրանք ինչ-որ գործողություն անում էին, բայց դա ուղակի ձև էր։ Но именно живое слово, духовное слово, оно сохраняет нас от Բայց Вавилона. հենց կենթանի խոսքը, Աստծո խոսքը մեզ պահում է Слава Բաբելոնից։ нашему Господу. Փառք մեր Տիրոջ։ Давайте помолимся. Եկեք աղոթենք։ Аллилуйя. Հալելույա։ Дорогой Господь наш,